Բարի երեկո, եթերում ուրվագիսն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի ուսուցիչներ, մենք շարունակում ենք ուշադրության կենտրոնում պահել հեծերի շուրջ ստեղծված իրավիճակը։ Մենք բազմիցս անդրադարձանք դրանց հանրային արձագանքի տեսակետից, թե ինչպես են Բաղրամյան փողոցը պահում, մարդիկ ինչ են ցանկանում, հասարակությունը ինչ ակնկալիքներ ունի, իշխանությունների վարկագիծը, բայց մի ասպեկտ կա նաև, որը շատ կարևոր է հանգամանքում, խոսքը իրավիճակի, հեծերի եւ ընդհանրապես մեր էներգետիկ համակարգի մասնագիտական վերլուծությունն է, որովհետեւ իհարկե իշխանություն, հասարակություն այս խնդիրները մի տեսակ հեծերի լակմուսի թղթի դեր կատարեցին, սակայն նաեւ կարևոր է մասնագիտորեն հասկանալ, թե ինչ են կատարվում մեր հեծերի հետ։ Այսօր գովազդային կարճ եւ թանկ վակյաններից մենք կզրուցենք տեխնիկական գիտությունների թեկնածու էներգետիկ ոլորտի մասնագետ Ռուբեն Աբրահամյանի հետ եւ կփորձենք արդեն մասնագիտորեն այն վեր բարձրացած խնդիրները, որոնք կան, որոնք պահանջում են ցուցարարները, որոնց մասին յուրաքանչյուրս խոսում է մեր տանը, Բաքու, ընկերների հետ, կապված հեծերի հետ, մենք կփորձենք մասնագիտորեն անդրադառնալ այդ խնդիրներին։ Այսպես, հեռուստատեսողներ, մենք այսօր կքննարկենք հեծերի խնդիրը արդեն մասնագիտական վերլուծության տեսակետից։ Մեր հյուրը էներգետիկ ոլորտի մասնագետ, տեխնիկական գիտությունների թեկնածու Ռուբեն Աբրահամյանն է։ Բարի երեկո, պարոն Աբրահամյան, շնորհակալություն մեր հավերժ ընդունելու համար։ Ես առաջարկում եմ, պարոն Աբրահամյան, այն խնդիրները, որոնք կան, որոնք ունի հասարակությունը, կասկածները, հարցադրումները կապված հեծերի աշխատանքի հետ, մենք բաց քննարկենք եւ ձեր գնահատականները լսենք, հա։ Առաջինը, տեսեք, շատ կարեւոր է հասկանալ օբյեկտիվա թանկացումը, թանկացման պահանջը, թե ոչ, հա, այս առումով հասարակությունը եւ իշխանությունը կարծես թե այլ ձև են մտածում։ Մասնավորապես ասում եմ, որ թանկացումը օբյեկտիվ է երեք պատճառներով. դրամ դոլար փոխհարաբերություններ, դուք գիտեք, տատանումներ եղան մոտ 20%, գումարած սակավաջուր տարելիներ, այսինքն էժան հոսանք քիչ է արտադրվել, ատոմակայանը կանգնել է, եւ մյուսը ատոմակայան, ես ասացի, որ կանգնել է, այսինքն երեք հիմնական պատճառ՝ ատոմակայան, սակավաջուրություն եւ դրամ դրը։ Այս երեքը բերել են հսկայական պարտքի կուտակմանը։ Խնդրեմ ձեր տեսակետը։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կփորձեմ, սկսենք վերջինս, ատոմակայանի երկար կանգնելուն։ Այո, բոլորս հայտնի է, որ ատոմակայանը կանգնել է գեներատորի վնաս պատճառով ավելի երկար, քան սա նախատեսված էր, բայց մեր փաստացի տվյալները, որը շատ լավ արտահայտված են հանձնաժողովի վեբկայքի վրա, ցույց են տալի հետևյալ պատկերը։ Ատոմակայանը 2014 թվին առաքել է սանց 5% ավել էլեկտրաէներգիա, քան 2013 թվին, և 7% ավել, քան 2012 թվին։ Ապա ատոմակայանը մոտավորապես աշխատել է միջին վերջի տարիների իր բեռնվածությամբ։ Այսինքն ստեղ էական անկում չունենք։ Էական անկում էլեկտրոէներգիայով համատած էս 2 տարվա հետ, և եթե մենք վերցնենք ավելի երկար ժամանակաշրջան, ատոմակայանը 2.3, 2.4, իսկ առավելագույնը մինչև 2.5 միլիարդ կարող էր արտադրել տարեկան, ոչ ավել, այդ 10 տարվա ռազմրեզով, եթե վերցնենք մենք այդ մոմենտը։ Ապա ատոմակայանը 13-14-12 թվերի համեմատ լուրջ անկում չի արձանագրել, տենց ասենք։ Հիմա դոլար դրամ հարաբերությունները։ Մոտավորապես ես շնորհակալություն եմ ուզում հայտնել եւ ոլորտի մասնակիցներին, ղեկավարներին եւ նամանավան սպառողներին, որ մեր մոտ հարցը վճարման հետ լուծված է։ 99% վճարում է կատարում սպառողների կողմից, բնակչությունը եւ այլ սպառողները 100% են վճարում, միակ մեր թույլ տեղը դա ռոկումն է, որտեղ 66% վճարում են, ընդհանուր 99%։ Այսինքն այս կողմից մենք ունենք շատ պարտաճանաչ սպառողներ։ Հիմա այդ մոտավորապես կազմում է 188-190 միլիարդ դրամ այս տարվա կտրվածքով, որից 135 միլիարդ դրամը դա այն գումարն է, որով հեծը պարտավոր է վճարել կայաններին գնված էլեկտրաէներգիայի դիմաց։ Գնված էլեկտրաէներգիան շապվում է դրամով, և հեծը վճարում է դրամով, և դոլար դրամ հարաբերությունը ստե
ոչ մի կապ չունի։ Ոնց որ հեծնա դժվում է դոլար դրամից ավելի շատ կարա դժվի ջերմա էլեկտրակայանը, որի գազը, գազի սակագինը կախված է դոլարից, բայց հեծի գնվող էներգիան դոլարից կախված չի։ Ոչ։ Բայց ինչ է փաստարկը բերում։ Տեսի ներսի միգուցե հեծի ներսի ծախսերի հետ կապված փորձենք վերլուծենք։ Ափսոս 2014 թվականի տվյալները մենք չունենք վեբ կայքի վրա հանձնաժողովի, որը եւ մոնիտորինգի ֆունկցիա էլ է կատարում։ Բայց 2013 թվերը ես նայեցի, ուսումնասիրեցի եւ տեսա, որ ընդհանուր ինվեստ ծրագիրը, ինվեստիցիոն ծրագիրը կազմում է 7 պլանավորված 7.5 միլիարդ դրամ։ Ընդամենը այդ իրանց 190 միլիարդ հանած 135-ը, այդ թվից 7.5 միլիարդ դրամ, որտեղ մտնում են եւ սարքավորումներ, եւ հիմա նայենք, մնացածը աշխատավարձ եւ այլ դրամ դոլար հարաբերակցությունից ուղիղ կապ չունեն։ Մնում է այդ 7.5 սարքավորումների ձեռքբերումը եւ այլ։ Հիմնական սարքավորումները ռուսական են, որտեղ մեր հեծի մակարդակին մեր սաղ ենթակայանները, բակային ենթակայանները, եթե նայեք, ռուսական են։ Ռուսաստանում գները դոլարով իջել են։ Այդ բոլորից ակնհայտ է, մեր էքսպորտը ընկել է, ընդհանուր էքսպորտը Հայաստանի, դրա համար, որ ռուսական գները դառել են ավելի էժան, և մենք քիչ մրցունակ ենք այդտեղ։ Հետևաբար ես ստեղ էլ դժվար եմ հասկանում, որն է։ Միակ, որ չինական միգուցե սարքավորումներ են բերում, յուանը ու դոլարը մնացել են մոտավորապես նույնը։ Այդտեղ, բայց դա միջնչին մաս է, դա չի կարում կազմի կատաստրոֆիկ վիճակ, որ ասում են հեծը բանկրոտի եզրին է եւ այլ եւ այլ։ Մնացած ծախսերը ներսի ծախսերն են։ Ներսի ծախսերը դոլար դրամ, մենք էլ ենք ձեզ հետ երևի աշխատավար ստանում դրամով, եւ ոչ մեկ չի վերահաշվարկում մեր աշխատավարձները, եթե դոլարը բարձրացել է։ Մնաց սակավաջուրը, այո, սակավաջուրը կա իրականում 2014 թիվը, համեմատ ուրիշ թվերի ավելի քիչ էր։ Եվ ստեղ որոշ բարձացում եղել է։ Ես հիմա չեմ կարող ասեմ միջին սակագինը ինչքան էին պլանավորում ընդհանուր համակարգի գնման սակագինը, բայց փաստացին կազմել է 21.5 դրամ։ 21.5 դրամ գումարած մեր սպասարկող կազմակերպությունը, սպասարկող համակարգի օպերատորը եւ հաշվարկային կենտրոնը, պլյուս դրան բարձրավոլտը։ Շատ հետաքրքիր է, որ բարձրավոլտը էլի ցանցային կազմակերպությունը, բարձրավոլտը էլի վերցնում է կրեդիտներ եւ իրականացնում է որոշ ծրագրեր։ Հիմա Հրազդանից 220 կիլովոլտ նոր գիծ է կառուցվում եւ էլի հաշվարկի։ Բայց հետաքրությունը դրանում է, որ եթե մենք խոսում ենք ինչ որ մեծ վնասների մասին, ապա պետք է տեսնենք ինչ է կատարվել փաստացի մեր մոտ վճարումների տեսակետից։ Հեծը փաստորեն, ոնց որ ես նշեցի, 100% էլեկտրոէներգիայի դիմաց ստացել է գումար, վճարել է կայաններին, ընդհանուր համակարգին 92%։ Ու շատ հետաքրքիր է բաշխումը։ Շատ հետաքրքիր բաշխումը, որովհետև ջերմային կայաններին վճարել այսպես, Հրազդան հին բլոկերին 100%, նոր 5-րդ բլոկին, շատ անհաջող բլոկին, որը չեն կառուցում աշխարհում 20 տարի, բայց մենք վերջերս ենք թողարկել, 100%, Երևանի ՏԵՑ-ին 67%։ Մտածում ես ինչու։ Ինչու։ Եվ հետո համատում ես ինչ նշանակումը, ինչ անում ինտերրաուն։ Ես երկու թիվ հանեցի, որ ցույց է տալի, որ ռուսական երկու տիպի կամպանիաներ են գործում մեր երկրում, մեր էլեկտրոէներգիայի շուկայում, ռուսականները եւ հայկականները։ Հայկական կամպանիաները ստացել են 85% հասանելի գումարի, ռուսականները 99.5%։ Դա աբսուրդ է, եթե որևէ տեղ, եթե մի քիչ պատմությունից գանք, ինչի են մասնահատել Վերմեներ, Արմեներգոն։
Երբ որ մասնատում է հզոր հիմնարկ, որը բոլոր ֆունկցիաները կատարում էր, եւ ես որպես բնակի շլնում էի իր հետ անմիջական պայմանագրի մեջ, դա արվում է մի նպատակով, որ սարքել կամպանիաներ, որ ավելի հասկանալի են, որ ավելի սպեցիալ մասնագիտացված են, որ ինվեստիցիաների էֆեկտիվությունը եւ գտնել ինվեստորներ, որոնք կարող են. Երբ որ մասնատվում է, դա ինքնստինքյան ստեղծում է մեծացած շուկա։ Ու մեծացած շուկայի անդամները լինում են այդ կամպանիաները։ Ես որպես բնակիչ կամ դուք որպես բնակիչ չեք մասնակցում մեծացած շուկայում։ Դուք լինում եք մանրացած շուկայում։ Մեր դեպքում դուք ունեք հարաբերություն դուք ու հեծը։ Դուք գործ ունեք ոչ ատոմակայանի հետ, ոչ մի։ Եվ երկրորդ ու ամենակարևոր մոմենտներ մասնավորեցումից հետո կամ որ ստեղծվում է, դա շուկայի կանոններ են, խաղի կանոններ, որոնք պետք է ներառեն բոլոր հարցերը։ Մենք 20 տարի ունենք մասնատված մեր համակարգը եւ չունենք մինչեւ այսօր հստակ մի դոկումենտ, որը կոչվի շուկայի կանոններ։ Եվ այդտեղից գնում են շատ-շատ խնդիրներ։ Դե ես կարող եմ մանրացնել, բայց որտեվ չկա մեխանիզմ, օրինակի համար, եթե հեծը ծեր նշած պատճառներով կամ ուրիշ պատճառներով հավաքել է, քիչ է ունի քիչ ֆինանսական հնարավորություններ, ոնց նա պետք է բաշխի կայանների միջև։ Ոնց ուզում ա տենց բաշխելա։ Ստացվել է ռուսականներին, այսինքն 100%, հայկականներին 80%։ Դա ռասիստկի մերժուսաբոյչիկ։ Որտեվ Հրազդանի հին բլոկերը էլի Ինտերրաույնն է, նոր 5-րդ բլոկը Գազպրոմինն է, որի հետ Ինտերրաույն, քանի որ դա շատ հետաքրքիր կամպանիա է, եթե ժամանակ ունենանք, ես կարող եմ ներկայացնել ինչ էր Ինտերրաույն ու ինչ դարավ ու ինչ նպատակներ է հետապնդում, ոնց բիզնես կամպանիայից դառնում է ղեկավարվող կամ մոնստր ռուսական շուկայում։ Եվ ուրիշներին նա մուծում է քիչ, որովհետև հիմա ասում են վատ մենեջմենտա ռուսական հեծում, այո, բայց վատ մենեջմենտա եւ մեզ մոտ, ինչու սենց վիճակ պետք է տեղի ունենա, լինի էլեմենտար հարց, ամենագլխավոր ինձ թվում է մեր խնդիրը այսօր, ոնց մենք երկարաձգենք ատոմակայանի շահագործումը 10 տարով, 2016 թվին կա պայմանություն փակելու, եւ մենք ուզեցանք, որը պետք էր անել 5-6-7 տարի առաջ, որովհետեւ այդ պրոցեսը նույն Ուկրաինայի ռովնո ատոմակայան նույն բլոկը տևելա 5 տարի, 5 տարի։ Եվ միջոցառումներ են նարկվել, պրոյեկտներ, անալիզներ, սարքավորումներ պետք է փոխվեր եւ այլ 5 տարի է այդ պրոցեսը։ Եվ այսօրվա օրով ատոմակայանը սկի այդ էժան վաճառված էլեկտրոէներգիայի, ոնց որ պնդում են, քիչ էլ արտադրելա, նա իրա փողնել չի ստանում։ Ճիշտ է, դա այդ երկարաձգումը պետք է լինի վարկային հաշվին, ուրիշ տարբերակ չկա, որտեղ չունի ատոմակայանը իր սակագնի մեջ այդ հնարավորությունները, որ զբաղվի այդ հարցերով։ Բայց դա էլ է հետաքրքիր, այդ կրեդիտն էլ է ուշանում, որտեղ 16 թիվը վաղն է, եւ ոնց ենք հասցնելու այն տողերը, որը մագատեն ներկայացրել է պայմանները կատարել, այսօր իմ համար պարզ չի։ Իսկ դա գերակա խնդիր է ինձ թվում է, ընդհանրապես մեր մոտ ամենամեծ սխալը մեր ոլորտի ղեկավարների կողմից պատմորեն, պատմական օրեն ներողություն, եղել է, որ մենք էներգոհամակարգը, որը սովետական միությունում առաջ լիդերներից էր համակարգերի մեջ, իջեցրել ենք բաշխի ցանցի մակարդակի։ Դուք ոչ միտեղ երևի 90% ուշադրությունը գնում է բաշխի ցանցերի մասին, ոչ թե լուրջ եւ այլ օբյեկտների մասին։ Երբ որ ասում են
energetica anvătangutiun, șatere, sverceres, azgan jolui, pocul, sna case. Pe că azgan ar vor ala și ierte în energetica anvătangutiun, dar vor ieși marta, vor pes energia isparoh. Et energie am putea hasaneli în Iran. Et fapt na energetic, ori în Iran anvătang căzga. Energia hamakarki anvătangutiun. Et uriș. Uriș termina. Băi, ce aveli șut, pe că am atat el energetica în Macarcherii, husaliuțean hamar. Iscusaliuțean, dar el a atat patatan, e bibină canglum, e carume haitarariu, vor ies anjatum nercanem, e vaile, e vaile. Arsen haitarariu vor anjatum nercan, căline. Inci. Ai parș cimes. Ies. Iscusbane, mi orina kelperem. Mince voroșum în tunel la Hans la Jogovic, menkel să-i țin evoluția țăragrii meci, ies le să-i Robert Nazariani, arța zruiță, vor de rinca sta ca să-ți. Vor haită nercați vele taste iot drami. Voriți iotă, da caian neri haitezna, vor în cuzumen, vor barțana, ai nu-i dolar, tasă hețină. În tanurum, esor sparogin, arăcearcveți iot drami tangați. Tasiotist? Iot. Miguse tece, et iot drami mești zroe. Cam iot tecne ca ea nernin zro. Ciunen, pataschane, e dramar obiectivul cean masina, hosala, e spaiman nerum. Șat deșvare. Scăme că obiective tangați umate, obiectiv ce e val, e val. Elementar hars, tas iot drami nericaiați fela, iot drami barța fela. Hețării pahanjna bavarar te... Un pahanjna bavarar vel. Un ce bibină haitararuțiun sfențan. Miguțe bibinin zero e întăvel. Ies cascațul meu, Lirian Zero e întăvel. Iarche, ascana lor vor. Vom să vă... Ia ca nu ținu. Miete, menc, handurjum, menc, ai sens. Păcearman... Iarche, bibinenc, bibina ce, bibina... Anza. Interraun, cenșăt... Ճնշումա գործադրում, որ սենց մանա տեղը։ Մենք շատ ենք խոսում վատ մենեջմենտի մասին, հա։ Պահանջում ենք աուդիտ, այ ինչ այանից ներկայացնում Interrao ES-ը։ Interrao ES-ը ես շատ եմ աշխատել ռուսական ռեկում շուկայում եւ մենք ավտոմատիզացրել ենք այն process-ներ, երբ որ կայանում էր այդ Interrao-ն ի սկզբանե ծեր որպես կամպանիա, որ export import-ով պետք է զբաղվեր։ Դրանից հետո եղել է Չուբայսի բարեփոխումները, որը շատ դրական, դա առանձին հարց, շատ հետաքրքիր, շատերին անհասկանալի էր այդ քայլերը, բայց ինչ որ արեց նա, նա շատ մեծ բան արեց Ռուսաստանի շուկայի համար, եւ վերջում նա վերացրեց մի Rao ES, վերացրեց Rao ES եւ ազատականացրեց շուկան եւ մրցակցություն ստեղծեց եւ բոլոր շատ մեծ կամպանիաներ եկան եւ գնեցին մեծ ինվեստիցիաներ արեցին Ion գերմանական, Enel-ը իտալական, հետո ոնց որ միշտ Չուբայսին երևի ասեցին նասխալա եւ հիմա պետքա ուզում են վերականգնեն այդ մոնստր չինովնիչի ապարատը։ Ոնց անեն, հայտարարել նորից, որ Rao ES հետ ենք բերում, չի ստացվի։ Եվ Interrao-ն հսկայական գումարներ ստացավ պետությունից, եւ այսօրվա օրով Interrao-ն ոչ թե export import կազմակերպ, նա ունի 10 կամ մեծ փայեր կամ սեպականատեր, 18 մեծ էլեկտրակայանների Ռուսաստանում, այդ ունի Վրաստանում մի հատ ցեպլավ ջերմային բլոկ, վերջերս առավ 2-3 տարի առաջ Խրամի 1, Խրամի 2 հիդրոկայանները եւ Թբիլիսի կողքի լրիվ Թբիլիսին պլյուս կողքերը էլեկտրոցանցը, ոնց որ մեր մոտ։ Եվ պետական հիմնարկա Interrao-ն լրիվ 100%-անոց պետական հիմնարկա։ Եվ Ռուսաստանն էլ ասում, որ բիզնեսի մեջ մասնավորը ավելի էֆեկտիվ է մենեջմենտ անում, քան պետությունը։ Եվ գնում էր սա մասնավորեցման ճանապարով, բայց Interrao-ն դա 100%-անոց պետական հիմնարկա։ Հենց նախագահն էլ, տնօրենների խորհրդի նախագահն էլ Ռոսնեֆտի, պետական Ռոսնեֆտի գիգանտի Իգոր Սեչինն է։
Interraum. Հա, լրիվ պետական հիմնարկա եւ պարագայում մենք պետության հետ գործում ենք։ Մենք ունենք պետության, այդ կոպեկները, որի մասին ցտեղ խոսվում է, մեր համար իհարկե կոպեկներ չեն, բայց ընդհանուր Interraum-ի բալանսում դա չնչին գումարները եւ Interraum-ն պետք ունենալ այդ պատասխանատվությունը մարեր այդ պարտքերը իր ռիսկերի հաշվին։ Եթե նա գալիս է ինչ-որ շուկա, նա որոշ ռիսկեր էլ պետք է տանի։ Բայց հիմա տեսեք, արդեն մի տեսակ հայտարարությունների մակարդակով պատերազմ է սկսվել, հա, ՌԱՕ ես, Interraum ես ընկերության խորհրդի նախագահ Բորիս Կովալչուկը հայտարարեց, որ այս վիճակը պայմանավորված է Հայաստանում սակագների գործող կարգավորման համակարգով և էլեկտրաէներգիայի շուկայի գործունեության կանոններով։ Եվ նա հավելեց, որ կարգավորման համակարգը ենթադրում է արտադրող կայանների ֆինանսավորում հեծի հաշվին, ինչպես նաև ստիպում է ընկերությանը գնել ավելի թանկ էլեկտրաէներգիա, քան դա նախատեսված է Հայաստանի հաստատված էներգետիկ բալանսով, առանց պառավոնների կողմից փոխհատուցման։ Սա արդեն պատասխանել է Նազարյանը, որը բողոքել ասել է, չէ, դուք վատ մենեջմենտն ա ձեր մեղավոր եւ այլն։ Որտեղ է ճշմարտությունը։ Նո, միանշանակ չի, առաջինը, որ մեր մոտ էլ է վատ մենեջմենտ, մեր ղեկավարություն, ոլորտի ղեկավարների եւ հանձնաժողովի կողմից, որտեղ առաջինը, ոնց որ ես նշել եմ, մենք չունենք Բարիս Կովալչուկը որ կանոնների մասին է ասում, ես չգիտեմ, 3 տող ինչ որ դոկումենտներում դա չի կարող հանդիսանա շուկայի կանոններ։ Երկրորդը, Բարիս Կովալչուկը ստորագրել է, որ 100% էլեկտրոէներգիա 15 տարվա ընթացքում նոր հեկերի համար նա պարտավոր է գնել։ Այո, այսօր կան ուրիշ կայաններ, որոնք 15 տարուց ավել են, բայց 100% գնում է։ Հետո է ներսի պայմանություն, թե որոշ ճնշում է, չգիտեմ, բայց եթե Բարիս Կովալչուկը հայտարարում է, որ սենց է եւ շեշտը դնում է փոքր հեկերի վրա, ապա փոքր հեկերը բալանսի մեջ 10% են, 10%-ի չափով են կազմում, պլյուս իրանք վճարել են 100%, 100%, ինքը եթե բողոքում էր, նա պտի բողոքեր ու չվճարեր այդ 100%-ը, եթե բարձացված։ Նա մեղադրում է կոռուպցիայի մեջ մենոնց, նա ասում է դուք ավելի թանկ էլեկտրաէներգիա եք ծախում, քան արտադրում եք մեր վրա, ինչ հանցավոր համաձայնության գալու, այսինքն արտադրում եք 17 դրամով, ծախում եք 20-ով։ Հանձնաժողովը ոչ, հանձնաժողովը հաստատում է սակագինը, ինչպես նաև ստիպում է ընկերությանը գնել ավելի թանկ էլեկտրաէներգիա։ Ահա, ինքը ստեղ օրինակի համար փոքր հեկը կապչունի, փոքր հեկը հաստատվում է իրան սակագին, ոչ սակագնով էլ ինքը վաճառում է։ Ո՞վ է հաստատում հաստատ։ Ուրիշ բանը, որ նորմալ շուկաներում առաջինը պետք է հասկանալ, որը բոլորը մոռանում են, որ հանձնաժողովը հաստատում է առավելագույն սակագները, դա օրենքով է, այտենց ոչ ոք չի ասում, որ հետը չի կարող բանակցի արտադրողի հետ եւ միգուցե առնի ավելի էժանով, բայց մեր մոտ միշտ ասում են սակագինը հաստատել, ոչ, հաստատվում է առավելագույն սակագինը, դրանից ավել իրավունք չկա վաճառելու, իսկ պակաս խնդրեմ, և հեծնել ստեղ գործ ունի, որ կարող է գնա և բանակցի, որտև եթե մի բլոկ, օրինակ բերեմ, 5-րդ բլոկը արտադրել է ընդամենը 400 միլիոն կիլովատ ժամ, եթե իր նախագծային արտադրանքը 2.8 միլիարդ է։ Ինչի՞ դենց քիչ։ Այդքան պահանջարկը, այս ես առաջին ԱՄՕ-ում տպեցի շաբաթօրը հոդված, որտեղ մանրամասնորեն գրել եմ եւ բոլոր պատճառները ինչա կատարում մեր էներգետիկայում, որտեվ այդ բլոկը չէր կարելի սենց սարքել, բոլորը ասում են սա նոու-հաու է, ռեգիոնում չկա, այո, չկա, որտեվ 20 տարի այդ տեխնոլոգիայով արդեն չի կառուցվում ոչ մի նոր կայան, որ համար դա միակն է, այո, միգուցե ոչ թե ռեգիոնում, այլ աշխարհում էլ հիմա վատի մաստով, այո, որտեվ ես ինքս մասնակցել եմ այդ տեխնոլոգիայով Հրազդանի 3 այս բլոկին, 5-րդ չէ, 5-ից 8-րդ բլոկերը սովետի ժամը 30 տարի առաջ։ Այն վաղտի ամենա լավ տեխնոլոգիան էր, ուրիշը չկար, բայց անցնում է
25 տարի ու շարունակում են 17 տարվա դրած Պետերբուրգում տուրբինն բերել ու տեղադրել լրիվ հակառակ տեխնոլոգիա այսօրվաններին, դրա համար օգտակար գործողության գործակիցը հազիվ թե հասնի 40%-ի հրազդան հինգում, երբ որ այսօրվա նոր տեխնոլոգիա կառուցված կայանները ունեն մինչև 58, Siemens-ը սարքել է մի հատ ըն 60% օգտակար գործակցություն։ Դա եւ պլյուս դրան Gazprom-ը շատ է գիգանտ հիմնարկ, նա սիրում է մեծ թվեր երևի, եւ արժեքը, որը համարվել է, որ այս բլոկի արժեքը, նա այդ 58-երի նման է։ Հետևաբար վատ էֆեկտիվնոստյով կայանը նույն արժեքները մտնում են էլի սակագների մեջ եւ այլ եւ այլ։ Հիմա ստեղով է մեկը, ստեղ հետը կապ չունի, ստեղ պետք էր ճիշտ ծրագիր արդեն մինիստրության կողմից վաղտին փոխել ուղությունները, գտնել պրիորիտետները, նույն ինչ որ հեքիաթները նոր 1000 մեգավատանոց ատոմական, ես այն մարդն եմ, որ կողմեմ ատոմային էներգիային, ես միանգամից ասեմ, բայց երբ որ ես 6 տարի առաջ հրապարակեցի Գոլոս Արմենիայում Արմյանսկայ ատոմնայ ստանցիայի իլյուզիա ի ռեալնոստ հոտվածը, արձագանքը քիչ էր, զարմանալի էր, ոնց կարելի է 300 միլիոն շրջանառություն ունեցող ոլորտը 5 միլիարդի կրեդիտ ման գա, պլյուս դրան նախկին վարչապետը ասում էր հերթ կկանգնեն ինվեստորները, դա այսօր ապացուցվեց, որ արդեն ղեկավարներն էլ չեն խոսում դրա մասին, մոռացան, բայց մենք կորցրեցինք 5-6 տարի, որը պետք էր զբաղվել այս մեր գործող հոյակապ ատոմակայանի երկարաձգման շահագործմանը, երկարաձգման կորցնում ենք միշտ ու անում ենք սխալ որոշումներ, մենեջմենտը վատն է եւ ընդեղ եւ ընդեղ կորուստներ, այ օբյեկտիվ են կորուստները, թե չէ պարոն Աբրանյան, ուրեմն կորուստները ես շատ լավ գիտեմ, ով է հաշվարկում կորուստները էներգետիկայի ինստիտուտի մասնագետներից, մասնագետորեն շատ լավ է, բայց երբ որ բացատրում ենք մենք կորուստները էլեկտրոէներգետիկա, էլեկտրական ցանցերում, դա պամիդորի շուկայում դա տարբեր բաներ, այնտեղ կարող է մեքենայի սթափի եւ այլը, այստեղ կորուստները ու ինձ շատ զարմանալի է, որ երբ որ հանձնաժողովը ձեզ մոտ էլ ներկայացնում է հայկական ուրբաթ ծրագրում ու խոսում են, վիճում են կորուստի տոկոսի մասին, մեկը չի ասում, որ կորուստները կան, տոկոսը դա չի կարող արտացոլվի լրիվ պատկերը, որովհետև կորուստը ցանցերում երկու տեսակալում, մեկը բեռից է կախված, մյուս բաղադրիչը բեռից կախված չէ, եւ եթե բեռը իջնում է, կարող է տոկոսը, ընդհանուր տոկոսը, միջինացված տոկոսը բարձրանալ, կարևորը իր չափը, իսկ իր չափը շատ մեծ նշանակություն ունի ինչ ռեժիմ է պահվելու համակարգում, եւ դրա համար եթե բոլոր եվրոպական շուկաները այսօր աշխատում են 15 րոպեվա ինտերվալում, մինչև 15-ը կա եւ ժամական եւ այլ, իսկ մենք տարվա կտրվածքով ստեղ շատ դժվար է ասել, դա օբյեկտիվ են կորուստերը հաշվարկված թե չէ, տարին անցնում է, մենք ասում ենք, օհ, գումարենք էքսելով, տեսնենք այսքան ունենք վնաս, եկեք փոխատուցենք կամ չփոխատուցենք եւ այլ եւ այլ, մենք չունենք նորմալ քաղաքակիր գործող շուկա, մենք չունենք շուկայի օպերատոր, շուկայի օպերատոր ոմանք կարան ասեն, օ, նոր ստրուկտուրա ստեղծենք եւ այլ, ես օրինակ բերեմ Սլովենիայի նման երկիր 13 միլիարդ կիլովատ ժամ սպառում, մենք սպառում ենք 5-6, հա։ Ուհ։ Թողնի նայես որտեղից հաշվեք, բարձրավոլտի կողմից, էներգիայից ունի շուկայի օպերատոր մարդկանց քանակ 8 օկի, 4-ը օպերատոր հաշվարկող եւ ավտոմատիզացված համակարգիչներ, մենք ունենք հոյակապ կամերա հաշվառման համակարգ, որը դրվել է արդեն 10 տարուց ավել է USAID-ի, դա չի մտել Փարկասո սակագների մեջ, բայց հոյակապ գործող համակարգ, եւ օգտագործում ենք իրան միայն գումարելու ու ամսվա վերջում ինչ-որ թիվ անելու, փոխանակ դա
լրիվ բավարարում է ներդնել շուկայական մեխանիզմներ, ներդնել իսկական շուկա։ Համար նայած ոնց հաշվել, ես կարող եմ ինձ ռեժիմ նկարել, որում կորուստները լինեն ավելի շատ ու բացատրեմ, որովհետև այս էներգիան կգնա լրիվ ամենահետաքրքիրը այդ 1%, 0.5%-ը չի, ընդհանուր մոտեցումներն է։ Ընդհանուր մոտեցումը հստակություն պետք է լինի։ Պետք է կամպանիաները հասկանան, որ այս շուկայում գործելը, նրանք պետք է իմանան, որ ռիսկը կարող է լինի, բայց եթե ես չեմ մտածում, որ եթե մեր բնակչությանը ասեն, որ գիտեք ինչ, շատ վատ է ջրի վիճակը եւ որոշ մաս կվերցնեն իրաց վրա մեծածախ շուկայի մասնակիցները ու որոշ մաս ձեր դուք կվերցնեք, երևի հասկանային։ Բայց եթե ասում են, որ մեծածախ շուկայի բոլոր պրոբլեմները պետք է բերը դնի վերջնական սպառողի վրա, դա ինձ համար էլ անհասկանալի։ Ես չեմ կարա ասեմ, որ լավ են անում, բա ում վրա պետք է լինի վերջնականում։ Վատ մենեջմենտ է կամ ես։ Սա մտնում է մեջը։ Վատ կառավարում, վատ ինվեստիցիաներ, ոչ էֆեկտիվ եւ այլն։ Լրիվ փակում է սպառողը, վարկեր, այո։ Մենք չգիտենք 220 միլիոնանոց վարկը ինչ ձևի հաշվարկված հեծի տարիֆում։ Ու մենք կարող ենք ասել, որ ես չգիտեմ մարդ ում բակային ենթակայանը այս 10 տարվա մեջ վերակառուցվել է։ Ես չեմ տեսել։ Երևի ձեր բակում էլ չեն վերակառուցել։ Եվս մի խնդիր, որ հասարակությունը քննարկում է, մի տեսակ հանրային պահանջ է դարել աուդիտը։ Բայց մյուս կողմից մասնագետներն ասում են, որ աուդիտը խնդիր չի լուծի, այստեղ պետք է ոչ թե աուդիտ, այլ հետաքննություն է պետք։ Ձեր կարծիքը ինչպիսին է։ Ու առաջինը ես ասեմ, որ ես չեմ հասկանում, երբ որ հայտարարում են աուդիտ, դա ինչա նշանակում։ Աուդիտի շատ բազմաթիվ ձևեր կա, տեխնիկականից սկսած մինչև հաշվապահականը։ Եթե խոսքը գնում է հաշվապահական աուդիտի մասին, ապա Ernst & Young-ը արել է եւ որը մտնում է top 4 կամպանիաների մեջ, որի տարեկան շրջանառությունը 30 միլիարդ, բոլոր 4-ի մոտը 27-ից 34 միլիարդ դոլար է կազմում տարեկան շրջանում, մենակ այդ աուդիտորսկի կամպանիան։ Եվ նա արել է աուդիտ, նա այսօր նա չի փոխի իր թուղթը, որտեվ դա հեղինակության հետ։ Եթե կանչեն ուրիշ կամպանիա այդ 4-ից եւ այլը, նա էլ առաջինը ես կասեմ, որ գտնի հաշվապահական ինչ որ, որ թղթերը վատ է սարկած, տենց ասենք, եթե ճարաշահում կա, բայց աուդիտը ցույց է տվել, ասենք, ուրեմն թղթերը լավ են սարկել, երևի թե իմ կարծիքով, բայց եթե ինչ որ էլ նկատի, կաշխատի պարտներսկի հարաբերությունները, որտեվ այդ 4 կամպանիան կիսել են աշխարհը։ Այսինքն աուդիտը բան չի փոխի։ Չէ, աուդիտ, ես չգիտեմ ինչ աուդիտի մասին։ Հաշվապահական աուդիտը ոչինչ չի։ Ստուգում, ես մենակ որպես մարդ նայում եմ, այդ բանը։ Ենթադրենք, հեծը ուզելա 17 դրամ։ Տվել ենք 7։ Կարող ենք անմոռանալ։ 10 դրամ դա այսօրվա օրով 50 միլիարդ դոլար է։ Ու դոլար ներողություն 50 միլիարդ դրամ է հսկայական մի թիվ։ Դա ի՞նչ է նշանակում, որ ես ուզում եմ լիշ ավելորդ 50 միլիարդը ներկայացնում եմ հանձնաժողովին։ Ես ցենց ուզում եմ, լավ, այստեղ կրիմինալ ես չեմ տեսնում։ Հանձնաժողովը ասում է, ոչ, այս 50 միլիարդը անհիմն է։ Ու եթե ասեին ու դրանով պայմանավորվեին ինչ որ, ես կհասկանայի։ Բայց նա ու եթե դուք մտնեք մարդկանց ջեբը 50 միլիարդով, դա առնվազն խարդախություն է, դա նշանակում որ սա անհիմն է։ Դրանից հետո հեծը հայտարարում է, ուրեմն ես շանտաժի եմ ենթարկում, ուրեմն ես կսկսեմ անջատումներ եւ այլ եւ այլ։ Ներողություն, ստուգում, դա արդեն ես չեմ, ինձ թվում է իրավապահմանները պետք է հետա այդ փաստը պետք է հետաքրի իրանց։ Ու իրանք թող որոշեն հաշվապահական աուդիտ անցկացնեն։ Այն աուդիտը էլ ինչ ստուգումներ եւ այլ եւ այլ։ Եթե չարաշահում կա, իհարկե դա պետք է վերանա։ Բայց ֆիքսվել միայն ու միայն, որ մենք Lexus-ը ակշում
Հավատացեք, եթե նա ունի շրջանառություն մոտավորապես իրա մասը սակագնի մեջ մի 50-60 միլիարդ դրամ, ու դրանից հետո ինչ որ մի Lexus-ի բենզին մի քիչ ավել լսրեցին, թե չէ, իջեցնել այդ մակարդակի հարցը, ուրեմն ձախողել այդ հարցը, որտեղ այսօր այդ 7 դրամը, ոնց որ դուք ասում եք, այս պատճառները շատ պրոբլեմներ կա էներգետիկայում, եւ իմ ASCZ հանդիպելը հիմնականում ես ուզում եմ, որ մենք իրոք փոխենք, իրոք չկանգնենք վաղը հարցի առաջ, իրոք բոլորի հետ միասին աշխատենք, դա է առողջացման միակ մեխանիզմը, աշխատենք նորովի, աշխատենք փոխել իրադրությունը, որտեվ բոլորի մոտ կան թերություններ, եկեք միասին բոլորս դրա վրա զբաղվենք, որտեվ այս ջահելները, որ դուրս են եկել փողոց, ինձ թվում է շատ կրեատիվ մարդիկ կան մեջները, եւ եթե իրանք իրանց ոլորտներում աշխատեին այդ ժամանակ, իրանք շատ ավելի համ բավարարված կզգային իրանց, իրանք դժվար թե ուզում են սաղոր անցկացնեն միտինգներում, բայց մարդիկ ուզում են, որ լինի ճիշտ մոտեցումներ, եւ իրանք որպես քաղաքացի զգան իրանց նորմալ վիճակում, ոչ թե ուրիշի մեղքերը բարդեն մարդկանց վրա, սա է ինձ թվում է հարցը, ու իմ նպատակը ոչ մեկին ոչ ասել դու վատ ես աշխատում կամ լավ ես աշխատում կամ ես քեզնից լավ եմ աշխատում, չէ, միգուցե ընդհանրապես բոլորին կոճում եմ, նստենք, միլիոնավոր պրոբլեմա, երեկա մի հատ Lexus-ի վրա ֆիքսվել, անհարմար է, մենք շատ լավ էլ մասնագետներ ունենք, բայց մասնագետների քայլերը ու իրանց պոտենցիալ չի ամգնում։ Սելյո ստատողներ, մենք զրուցում ենք տեխնիկական գիտությունների տեխնացու էներգետիկ ոլորտի մասնագետ Ռուբեն Աբրահամյանի հետ, շնորհակալություն պարոն Աբրահամյան։ Շնորհակալություն։ Հանդիպենք ստեղծություն։